Բարև ձեզ, դուք դիտում եք Սիվիլնետը, Սիվիլնետի տաղավարում գրքին անդրադառնում ենք ընտրական գործընթացների մայիսի 5-ի, թե ինչ է տեղ ունեցել, ինչպես է տեղ ունեցել եւ ամեն անգամ հետաքրքիր այսպես փաստեր եւ իրադրություններ ենք մենք մեզ համար բացահայտում։ Այսօր այս տաղավարում մենք հյուրընկալել ենք Հոյդա ներկայացիչ Երևանի ավականու ընտրություններում Հոյդա նախընտրական ցուցակի մեջ ընդգրկված Տիգրան Դավուդյանին, բարև ձեզ, պարոն Դավուդյան։ Ձեր հետ կապված այդ ընտրությունների օրը միջադեպ է գրանցվել, երբ դուք փորձել եք 423 ընտրատեղամասում ձեր ընտրելու իրավունքը իրացնեք, այնտեղ միջադեպ է տեղ ունեցել, որին հետո զարգացումներ են հաջորդել։ Նախ ներկայացրեք, ինչ է տեղ ունեցել, ինչպես է տեղ ունեցել, հետո մենք նաև հնարավորություն կունենանք այսպես YouTube-ում հայտնված այդ տեսագրությունը ցուցադրել մեր դիտողներին։ Շնորհակալություն հրավերի համար։ Ընտրության ամբողջ օրը ես եղել եմ մեր կուսակցության շտաբում եւ տարբեր տեղամասերից, որ ահազանգեր է եղել, մենք մոտեցել ենք տեղամասերին։ Հաճախ ոստիկանության խնդրել ենք, որ կուտակումներին իրենք անդրադառնան, քանի որ համաձայն ընտրական օրենքների միջև 50 մետր շարավիղով չպետք է կուտակումներ լինել տեղամասերի մոտ։ Ըստ երևույթին այս անգամ իշխող կուսակցությունը նոր ձևեր էր մշակել ընտրակերտիկների համար եւ նկատելի էր, որ բոլոր տեղամասերի մոտ կան այսպես կոչված թաղի տղանները, թաղի լավ տղանները, որոնք ցուցակներով մարդիկ էին բերում խումբում եւ ստուգում էին, որ արդյոք նրանք իրենց հենց ուզեցածով քվեարկել են, թե չէ։ Արդեն սոցիալական ցանցերում կան բավականաչափ քվեաթերթիկների նկարներ տարբեր գրիչներով նշան դրված, ու նաև իրենց երևի հանձնարարել էին նրանց, որ փող էին տվել, որ հատուկ ձևի պետք է ծալեն այդ քվեաթերթիկները։ Եվ նկատելի էր, որ նույն այդ թաղի տղանները, որ ամբողջ օրը դրսում փողոցում զբաղված էին այդ գործերով, հանկարծ օրվա վերջին դրանք դարձան ինչ-որ անհայտ ՀԿ-ի դիտորդ կամ հենց իշխող կուսակցության վստահված անձ, եւ հաշվարկի ժամանակ արդեն իրենք ներկա էին եւ ուղղակի հենց նախագահի մոտ էլ կանգնած։ Նորից ես այդ թաղի տղաների մասին, բոլոր այդ թաղի տղաները, այո, եւ ես, որովհետեւ պետք է քվեարկեի 4:23-ում ժամը 14-ի սահմաններում, երբ որ գնացի քվեարկության, դարձյալ տեղամասում նկատեցի նույն թաղի տղաններից, դա իմ բակի տղաններն էին, էլ ես շատ լավ իրենց գիտեմ, որ իրենց կապերը որտեղից է գալիս եւ ումից են ռանգ ստանում։ Տեսա, որ տեղամասում այդպես թրեֆ էին գալիս, եւ հանձնաժողովի նախագահին, որպես ընտրող, հարցրեցի, որ այս երիտասարդը ինչ գործ ունի այս տարածքում։ Առաջ նախագահան շատ վատ արձագանքեց իմ խոսքին, որ ես չի վերաբերում, եւ անգամ ոստիկան կանչեց, որ սա ուզում է կարգ խանգարի, այսինքն բողոքողին մեկուս ասնելու համար։ Այո, եւ ուղղակի YouTube-ում էլ երևում է, որ ոստիկանին, հանձնաժողովի նախագահան ոստիկանին ասում է, ես ձեզ հրամայում եմ, ես մարդուն կալանեք։ Այսինքն ինքը ոնց որ միլպետ է, ոստիկանին ասում է, ինձ կալանեք։ Հետո որ տեսավ ես իմ որպես ընտրող իմ իրավունքն եմ պահանջում, վերջը այդ երիտասարդին կանչեց եւ ասաց, որ քո բեջ կրի։ Ես միայն ասում էի, որ եթե նա հանձնաժողովի անդամական վստահված անձական ԶԼՄ-ի ներկայացիչ կամ դիտորդ, պետք է անպայման բեջ ունենա։ Եվ այդ տղան գրպանից հանեց բեջը, նախագահից էլ խնդրեց այդ թելը ու բեջը կանխեց։ Դրանից հետո ասացի, ես ուզում եմ կարդամ գրանցը։ Էլի ասում էր, քեզ ինչ, չեմ թողնի դու կարդաս։ Ասեմ, դա քաղաքացի իրավունքն է, ես նաև իմանամ դուք ով եք, ձեր բեջի վրայից ես գրանցը։ Հետո անուն ազգանունը ոստիկանը ինձ օգնեց, քանի որ ոստիկանից պահանջեց, որ ում ներկայացուիչներ, ում վստահ։ Մի շատ անհայտ ՀԿ-ի, այո,
տնտես եւ սոց, չգիտեմ ինչ։ Հասկանալի։ Ունեմ ես գրած, այն հետո գբեր։ Դիտեցինք տեսանյութը, հետաքրքիր էր, պարոն Դավիթյան, դրանից հետո կարծես թե վեճը հարթվեց։ Վեճը հարթվեց, որ ոստիկանները ինձ հրավիրեցին իրենց սենյակը, ասացի ես ուզում եմ բողոք գրեմ նախագահի անգործունեության վերաբերյալ, որտեղ նախագահան պետք է բոլորին հանձնարարեր բեջ գրեին, եւ ես բողոքը ձևակերպեցի այդտեղ գրավոր ու հանձնեցի հանձնաժողովի նախագահի օգնականին քարտուղարին, որը պետք է Մատյանում գրանցեր։ Գրանցեցի։ Ինձ ասաց, որ գրանցենք։ Հետո մեր վստահված անձորվա վերջին ասաց, որ նախագան չի թողել, որ գրանցվի, բայց ոստիկանի ներկայությամբ հանձնաժողովի նախագան կնքեց իմ բողոքը եւ ստորագրեց։ Բարձր։ Դրանից հետո տեղի ունեցել հետաքրքիր, այսպես միջադեպ, ձեր հետ կապված, մեքենայի հետ կապված, խնդրեմ հանրամասնել, ինչ է կատարվել եւ արդյոք ինչքանով կապ ունի այս երկու իրադարձությունները։ Դաշնակցյան, Արաբգիրի գրասենյակը գտնվում է Փափազյան 16 հասցեում, ես ավտոս հենց այդտեղ էի կայանել, մի ժամանակ ես հենց այդ կից թաղերի քվեարկող էի, Գրիգոր Արծրունի փողոցի եւ վրացական փողոցի քոչար, այնպես որ ես այդ բակի տղաներին նաև գիտեի, իրենք էլ ինձ ճանաչում էին, իմ ավտոս էլ լավ գիտեին, այո։ Ժամը 20-ին արդեն ես գնացի մի ուրիշ տեղամաս, որ հաշվարկին ներկա գտնվեի, տեղամաս շատ մոտ էր, ես քայլելով գնացի։ Եվ երբ որ արդյունքները ամփոփվեց, ժամը արդեն մայիսի 6-ի, մայիսի 6-ին, այսինքն գիշերվա ժամը 1-ին, 2-ին արդյունքների ամփոփում եղավ, ես վերադարձա շտաբ, տղաս էլ մի ուրիշ տեղ վստահված անձ էր, այն էլ այն տեղամասից եկավ, մենք մոտեցանք ավտոին, որ արդեն տուն գնանք, ավտոն տղաս աշխատացրեց, բայց տեսանք տեղի չի պոկվում, մտածեցինք կարող է ձերքի արգելակն, ամեն ձև փորձեցինք, տեսանք չի լինում, հետո տղաս իջավ, ասաց աջ կողմի երկու անվադողերը նստած են դրի։ Այդ մթության մեջ մենք լուսամփոփով նայեցինք, զգացինք, որ ծակված է։ Դիմեցիք ոստիկանություն։ Այդ վիճանքով թողեցինք ավտոն, եւ որտեւ անհնար էր տեղաշարժել, առավոտյան շուտ ես գնացի ոստիկանություն, հաղորդում տվեցի։ Ոստիկանները շատ արագ արձագանքեցին, եկան, տեղազննում կատարեցին, հետո
արդեն քրեագետները կան, դրանք բոլոր ստուգումները կատարել են։ Բնականությունները ինչ արձանագրեցին, ինչպես իրենք կարող իրենք արձանագրել են, որ սուր կտրող գործիքով 2-ից 4 սանտիմետր անվադողը պատրված։ Այսինքն դիտավորյալ անվադողերին վնաս են հասցրել։ Այո, դա ոստիկանությունը փաստել է։ Եվ դուք այս երկու իրադարձությունների մեջ որևէ այսպես կապ տեսնում եք։ Ես կապ տեսնում եմ, բայց ոստիկանությունը առայժմ ասում է։ Դե ոստիկանությունը այլ խնդիր է, սակայն ձեր կարծիքը բոլորովին։ Այո, ես կապ տեսնում եմ։ Պարոն Դավիթյան, այս ամեն ինչը հաշվի առնելով ինչպես է գնահատում ընտրությունների ընթացքը։ Արդյոք սա այսպես պատահական միջադեպ էր, որ 1000-ից 1 գրանցվում է, թե մասսայական, չասեմ նման, բայց նմանատիպ դեպքեր գրանցված են։ Տեսեք, իշխող կուսակցությունը այս անգամ ևս ուզեց փաստի, որ ինքը շնորհիվ է թաղի տղաների, նրանի վիրավիճակը վերահսկում է, հիմնականում դրանք բոլորը թաղապետարաններից հրաման ստացող աշխատողներ էին, բոլոր այն աշխատողներին, որ ես ամեն օր շենքերում տեսնում էի տարբեր պատրվակներով այդ թաղապետարանի աշխատողները, որ երևում են շենքերում և շատ լավ ճանաչում են բնակիչներին, այդ օրը դրանք առաքելություն ունեին, որ կամ որպես հանձնաժողովի անդամ, կամ որպես դիտորդ վստահված անձ կարողանան դրսից ինչքան կարելի է այդ մարդկանց երթուղայիններով, ավտոններով հունավորեն և բերեն դեպի քվեարկության, ու աստված գիտի ինչքան էլ այդտեղ կաշառներ էլ բաժանվել է, դա արդեն փաստ է։ Հետաքրքիր է, և երևի դրանով է բացատրվում այն բարձր տոկոսները, որ ստացավ իշխող կուսակցությունը ձեր նշանց հանգամանքները հաշվի առնելով։ Այո, հետո իրենք շատ մտահոգված էին նախագահական ընտրությունների իրենց ձախողումից։ Քանի որ փոխտալ, այո, իրենք նախագահական ընտրության էլ շատ գումարներ էին բաժանել, բայց քաղաքացիները արդեն ոչ որ գիտեն, որ կարելի է մեկից փող ստանալ, բայց ուրիշի օգտին քվեարկել։ Այս անգամ իրենք դրանից սարսափած ուրիշ ձևեր էին մշակել։ Օրինակ, ոնց թերթիկը պետք է ծալել կամ գունավոր գրիչներ օգտվել, հետո հետաքրքիր է, ես հենց կադրերում էլ նկատում եմ այդ բոլոր նկարները, որ ասենք ԶԼՄ-ների ներկայացիչները սոցցանցերում դրել են, հիմնականում այդ թաղի տղանները, որ ամբողջ օրը զբաղված են քվեարկող բերելով, փող բաժանելով և այլն, ժամ 8-ից հետո ճիշտ կանգնել էին նախագահների մոտ և քվեաթերթիկները շատ մոտքից իրենք ստուգում էին, ուզում էին ստուգեին, որ տեսնեին փողտեղ ասել է այդ գունավոր գրիչները, հատուկ ծալքը և այլն և այլն։ Շնորհակալություն, պարոն Դավիթյան, տխուր ընդրություններին ու ստերության։ Հիշեցնեմ, որ մենք այսօր զրուցում ենք հովիտյան ներկայացուցիչ Տիգրան Դավիթյանի հետ։ Ստերություն և ամենայն բարիք։